301 թվականին։ Հիմա նայ ինչ սիրուն ա շատ։ Էդի Հայաստանի ամենահայտնի սիրուն տեղ ա, շատ սիրուն։ Եկել ենք Հայաստան։ Էս ավտոն ես շատ եմ սիրում, Rolls Royce։ Բարև ձեզ, Հայաստան, իմ անունը Յոգես է։ Ես Հնդկաստանից եմ, 2 տարից ես Հայաստանում եմ ապրում։ Ջորջ ջան, այսօր մենք երթում ենք Խոր Վիրապ։ Հիմա մենք եկել ենք այստեղ, սպասում ենք տաքսին։ Այստեղ մի քիչ անձրև ա գալիս։ Տաքսի արդեն եկել ա, հիմա մենք երթում ենք։ Նայ, անձրև ա արդեն։ Հեսա 2 րոպեում կհասնենք այնտեղ, էն ա երևում։ Ջորջ ջան, արդեն մենք եկել ենք ստե, արդեն հասել եմ ստե, նայ։ Նայ, հիմա մենք ելնում ենք վերը։ Անդե ա, նայ։ Էդ շատ սիրուն տեղ ա։ Ջորջ ջան, դու արդեն գիտես Խոր Վիրապի մասին։ Այստեղ լիքը մարդ է գալիս ենք, տուրիստներ են գալիս ենք։ Նայ։ Այսօր մենք եկել ենք Հայաստանի ամենահայտնի վերերից մեկ Խոր Վիրապ։ Նայ։ Ջորջ ջան, արդեն անձրևը ուզեղ ա գալիս։ Մենք ընդե նայ, որ սիրուն տեղ ա, շատ սիրուն։ Նայ։ Էդի Հայաստանի ամենահայտնի վենկերից մեկն ա։ Այստեղից բացում ենք Արարատ լերանը, ամենագեղեցիկ տեսարանի։ Եկեք միասին բացահայտենք այս պատմական և զարմանալի վայրի։ Այս ագստե նկարում ենք, նայ, այս տեսակ նկարում ենք, նայ Ջորջ ջան, նայ ինչ սիրուն ա, շատ սիրուն։ Հիմա նայ մենք ստե նստած ենք։ Ստե նայ ինչ սիրուն ա, անձրև կտրվավ։ Այստեղ Խոր Վիրապ նշանակում քորե փոս, որտեղ Գրիգոր Լուսավորիչին բանտարկվեց եկել ա 13 տարի այն փոսի մեջ, հեսա քեզ ցույց կտամ։ Հիմա այստեղ նայ արև ա արդեն, հիմա նայ ինչ սիրուն ա, շատ սիրուն ա այդի։ Նայ, այստեղ այ տենց բան էլ կա, այստեղից նայում ենք, մոտիկից նայ։ Այստեղ նայ, ինչ սիրուն ա, սա այստեղից նայում ենք, նկարում ենք, շատ սիրուն ա Հայաստանը, դրա համար են Ջորջ ջան, շատ լայք եք այս վիդեոն, հաջորդ վիդեոն ես էլ լավ նկարեմ, ու լավ տեղ գնանք, լավ տեղից նկարենք։ Ես ան այստեղից նայելու ենք, հեսա այստեղ նայում ենք հիմա։ Թող իրանց պրծնենք, հետո ես կնայելու ենք ընդե։ Տնանք ոնց ա երևում անդից։ Էդ լավ տեղ ա, շատ սիրուն տեղ ա այստեղ։ Հայաստանի էդ դրա համար է Ջորջ ջան, ես ասում եմ, շատ լայք եք այս վիդեոն։ Ջորջ ջան, այս States կոպեցենք։ Ոյ։ Նայ, States փողը գցում ենք, հետո States նայում ենք, էս յանը դաստերում, Մասիսը, էն, սա States դու կարաս նայես, շատ սիրուն ա, ես նայել եմ։ Նայ, էստե ամեն ինչ ինչքան լաւ է, շատ լաւ է, նայ։ Սա այստե նկարում ենք, հեսա մի քիչ հետո մենք հետալու ենք, այնտեղ վեր է, այնտեղը։ Հիմա այստե նայել ենք, հեսա մի հատ այնտեղ մտնենք, այն փոսը նայենք։ Հեսա մենք մտնում ենք, այստե է այն փոսը, որտեղ բանը Գրիգոր Լուսավորիչեն պահել է։ Նայ, մենք արդեն մտել ենք ստե, նայ, ինչքան մարդ է, այսօր կիրակի է, դրա համար շատ է մարդը եկել է։ Էսյան ա փոսը, փոսը էստե ա, էսյան։ Դենան կարանք նայենք, թե չէ, շատ մարդ են եկել արդեն։ Նայ, այնտե մարդը շատ ա, զոր ջան, դրա համար մենք չեն կարաս նայել։ Հեսա հիմա մենք գնում ենք այնտե վերև։ Այն փոսը չեն կարա նայենք, շատ ա մարդներ այնտե։ Ջոր ջան, հիմա նայ, անձրևը կտրվել ա, արևը արդեն։ Հիմա նայ, ինչ սիրուն ա, շատ սիրուն ա Հայաստանը։ Երկու տարից ստե եմ, բայց ստե ես առանձին անգամ եմ եկել, որովհետև շատ սիրուն ա։ Եթե երբ եկել եք Հայաստան, Խոր Վիրապ պետք է լինի ձեր տեսանկից առանձին տեղից մեկը։ Հիմա մենք երթում ենք այն ամենավերևի տեղին։ Հիմա մենք ստեղից ելնում ենք վերև։ Նայ։ Ստե շատ զգուս, հիմա ջուր ա այստե, դրա համար շկում ա ոտդ։ Հիմա մենք գնալու ենք այնտե, այն վերևը։ Հիմա քամի ա այստե ուզեղ։ Հիմա մենք ստեից ելնում ենք։ Նայ, ես յանը նայ։ Ստես նայ, ինչ սիրուն է երևում Հայաստանը։ Սիրուն երևում այստեից նայ։ Ջոր ջան, հիմա ես ստե նստած եմ, շատ ենք քայլել ենք, դրա համար հոգնել ենք։ Ինչ լավ տեղ ա, շատ սիրուն տեղ ա։ Եթե երբ եկել եք Հայաստան, Խոր Վիրապ պետք է լինի ձեր տեսանկից առանձին տեղից մեկը։ Խոր Վիրապի համար այտենց են ասում ենք, որ 301 թվականին Հայաստան դարձվավ աշխարհին առանձին քրիստոնյա պետություն։ Նայ, ինչ սիրուն ա։ Իմ սիրտը արդեն մնացել այստե։ Եթե ձեզ դուր եկավ այս տեսությունից, մի մոռացեք հավանել, բազանորդ գրվել և կիսվել ձեր ընկերների հետ։ Այս օրը իմ համար շատ լավն է, որ ես չեմ գնացել գործի, մնացել ենք տուն, եկել ենք ստե։ Նայ, այս ավտոն ես շատ եմ սիրում, Rolls Royce։ Հիմա մենք երթում ենք տուն, արդեն գնում ենք։ Հիմա մենք երթում ենք տուն։ Նայ, այստեղ խանութներ են կա։ Հեսա հիմա տաքսին կանցեմ, գնանք։ Լավ, զոր ջան, հիմա մենք ստեից երթում ենք։ Տաքսին, ասա, տաքսի ճարենք, տաքսիով գնանք։ Ժողովուրդ ջան, շատ շնորհակալություն ձեզ էս դիտելու համար։ Հիմա մենք ստեից երթում ենք, հաջողություն։